Արարատին եւ Վամուշ Արդահանի մասին մտածել։ Առաջին հարցերից մեկը, որ լսում է Սիրիահայերի հիմնախնդիրները համակարգող կենտրոնի նախագահ Վիրաբույժ Ջորջ Բարսեղյանը, որքան են ինտեգրվել Սիրիահայերը Հայաստանում հարցն է։ Այն լսում է համբերատարությամբ ու մի կարճ մեկնաբանություն անում։ Ինչպես առաջացավ սփյուռքն ու Սիրիահայ հասկացությունը։ Ցեղասպանությունից մի կերպ փրկված հայերը հաստատվեցին ամենատարբեր կրոններ, ազգեր ու մշակույթներ ներկայացնող երկրներում։ Նրանք մեկ դար առաջ, առավել քան ինտեգրվեցին իրենց գրկաբաց ընդունած երկրներին, ոչ միայն ինտեգրվեցին, այլև ինչպես ինքն է ասում, դարձան առաջին դասի մարդիկ, իրենց դրոշմը թողնելով տվյալ երկրում։ Եթե օտարհողում կարողացել են, ինչու պիտի Հայաստանում իրենց եղբայրների հետ չկարողանան ինտեգրվել։ Հայաստան իր ամբողջ խնդիրներ ունի մի մեկտեղ, այնպիսի վայրմն է, որ անգամ որ վաժվի ապրիլ այստեղ չի գնար թարգել։ Հետևաբար սուրյահայերն մեծամասամբ արդեն իսկ սովորած են, ոչ թե միայն ինտեգրված են, այնքան հարազատ է իրենց համար, որ դժվարանան Երևան քաղաքը իր գենցաղով հանդերձ տրալան ու բացասական տոնելու գնալ։ Երբեմն սիրիահայերը ոգևորություն են ապրում կապված Սիրիայում այդ պահին առկավիճակի հետ, փորձելով կրկին վերադառնալ, բայց մի վերապահումով։ Դրամարտը գետա Սուրիա վերականգնի աշխատանքը կամ աշխատանքի ինչ-որ խնդիրներով իր ընտանիքը բացական այստեղ է։ Իրենք մենք այդպիսի ընտանիքներով Սուրիայում այստեղ հաստատված կհամարենք, կթիդարգենք և այդպես կգանխադեսենք, որ իրենք այստեղ չեն գնալու։ Ի սկզբանե դրվեց խնդիր՝ լինել մեր հայրենակիցների կողքին, սատարել նրանց, գրկաբաց ընդունել Հայաստան, բայց ոչ երբեք մերձավոր արևելքի ամենամեծ հայկական գաղութների ոչնչացման հաշվին։ Ավելի քան 20,000 սիրիահայ տեղափոխվեց Հայաստան։ Հիմնական խնդիրները կապված են առողջապահության ու բնակվարձի հետ։ Նախարարության նախորդ տարի դիմել է 1262 սիրիահայ, 1300 ամենատարբեր խնդիրներով։ 722-ը բժշկական օգնության, ինչը մենք փորձել ենք հիմնականում կարգավորենք պետական պատվերի շրջանակներում, իսկ բոլոր այն դեպքերում, եթե եղել են դժվարամաչելի հետազոտություններ կամ պետպատվերով չծածկվող կամ գումարը գերազանցող խնդիրներ, առողջապահական, մասնավորապես սրտի ստենտավորման հետ կապված պրոթեզների, մետաղական կոնստրուկցիաների, տեղորայքի ձեռնարկման տեսանկյունից, այդ ամենում մենք ներգրավել ենք մեր գործընկեր կառույցներին։ Իրենք դաղանդավոր են, շատ լավ ստեղծագործ են, աշխատող են, բայց շուգայի առումով մեծ դժվարություն ունեին Հայաստանի մեջ, նկատի ունենալով, որ Հայաստանում շուգան շատ փոքր է համեմատած իհարկե Սիրիայի հետ, որով արդեն աշխարհագրական դիրքով շատ ավելի մեծ առավելություն ուներ Հայաստանին։ Սիրիահայերի միությունը իր հերթին խորհրդատվություն է տրամադրում նրանց։ Քրիստինե Սուքիասյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։